Հոկտեմբերի 2-ին Կապանի ղեկավար ընտրելու համար հերթական անգամ գնալու են կտրատեղամաս։ Կապան համայնքը ղեկավարելու հայտ է ներկայացրել նաև Կապանի նախկին քաղաքապետ Արթուր Աթայանը։ Օգոստոսի 28-ին թեկնածուների առաջադրման առաջին օրը առաջինը ընտրական հանձնաժողով դիմեց Արթուր Աթայանը, իսկ արդեն օգոստոսի 29-ին կուսակից ընկերների և համակիրների առաջ հայ հեղափոխական դաշնակցությունը հանդես եկավ հայտարարությամբ, որտեղ ներկայացվեց նաև ընտրությանը մասնակցելու պատճառները։ Երևի կապարտիներ, ընդամենը մեկ ամիս մի քանի օր հետո տեղի ունենալու որակալ Հայաստանի թվով 7-րդ տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները և այդ կապակցությամբ հայ հեղափոխական դաշնակցության կապանի հարամանության կոմիտեն հանդես է եկել հայտարարությամբ։ Սիրելի կապանցիներ, 2016 թվականի հոկտեմբերի 2-ին կայանալու են տեղական ինքնակառավարման մարմինների հերթական ընտրությունները։ Բնականաբար հայ հեղափոխական դաշնակցությունը չի կարող անմասն մնալ Կապանի խնդիրների լուծմանը իր մասնակցությունը բերելուց և քննարկելով Սյունիքի մարզկենտրոնում առկա իրողությունները որոշել։ Առաջին, կուսակցական առաջադրման մասնակցել Կապան քաղաքային համայնքի ղեկավարի ընտրությունների։ Երկրորդ, հայ հեղափոխական դաշնակցության կողմից որպես Սյունիքի մարզկենտրոն Կապան քաղաքային համայնքի ղեկավարի թեկնածու առաջադրել Արթուր Աթայանը։ Հայտարարություն նշվել է, որ Սյունիքի մարզկենտրոնում առկա իրողությունները քննարկելը մեզ համար պարտադիր էր։ Պարտադիր էր, որովհետև հոկտեմբերի 2-ից առաջ, սեպտեմբերի 21-ին նշելու ենք անկախության 25 ամյակ։ Հայաստանի Հանրապետության ամենաթանկ կինը վճարած քաղաքը Կապան էր, անկախության ճանապարհ։ Սակայն Կապանն այդպես էլ մնաց չգրհատված։ Եվ այս ընթացքում ունենք լուրջ հարցեր, որոնք լուծում են պահանջում։ Այլապես աչքներից առաջ քաղաքը դատարկում է, որևէ նպատակային ծրագիր չի իրականացվում և ակամա վկաներն են, թե ինչպես է կորցնում հերթական բարձունքները։ Մեր քաղաքը այսօր ստեղծեն գտնում է ազատ անկման մեջ։ Մենք չունենք ամրագրված լուրջ որևէ հետաքրքրություն։ Ընթացիկ կոսմետիկ, առանձին դեպքերում նաև ընտրությունից առաջ վիրավորական այդ նորոգումները հերթական ապտակն են Կապանին։ Եկել են իրողությունները փոխելու և իրավիճակը շտկելու ժամանակ։ Ապրիլյան պատերազմը ցույց տվեց, որ Կապանի հաղթող սերունդը, որը պատերազմում հաղթել էր, այսօր խաղաղությունը պարտվում է։ Արթուր Աթայանը շնորհակալություն հայտնեց կուսակիցներին իրեն առաջադրելու և սատարելու համար։ Համար մեծ պատիվ է լինել ձեր թեկնածուն։ Եվ ես ամեն ինչ անելու եմ, որպեսզի ձեր դիսերը, ձեր սպասելիքները արդարացնեմ։ Նախապես ուզում եմ ներողություն խնդրել այն մարդկանցից, ովքեր անձնական ակնկալիքներ ունեն։ Շատ շատերին չեմ կարող հավատացնել, բայց հավատացնում եմ ձեզ, որ ամեն ինչ անելու եմ մեր Կապանի զարգացման և վարորության համար։ Բավականին ծանր ժամանակներ են մեզ սպասվում, ընդրուշները լինելու են ծանր, և ես խնդրում եմ իմ ընկերներին, այն մարդկանց, ովքեր զբաղվելու են Արթուր Աթայանի քարոշության, պահել բոլոր բարոյական նորմերը, հարգել բոլոր թեկնածուներին և նրանց համախոհներին, որովհետև ընդրուշները ավարտվելու են, կյանքը վերադառնալու է բնականոն, և մենք ապրելու ենք նույն քաղաքում, նույն մարդկանց հետ, լինելու ենք մտերիմներ, հարազատներ, ընկերներ ու հարևաններ։ Ցանկանում եմ, որ ընտրությունները ամացնի առողջ մթնոլորտում, լինի արդարոտ ապանցի։ Այսքանը շնորհակալություն, Աստված ողջունի։ Կապան քաղաքային համայնքի ղեկավարի թեկնածու Արթուր Աթայանի նախընտրական շտաբի հայտարարությունը։ Անկեղծ ասած ակնկալում էինք, որ հոկտեմբերի 2-ին կայանալիք տեղական ընտրությունները կանցնեն քաղաքակիրթ պայմաններում, և մենք մեր կողմից պատրաստակամ էինք գնալ հենց այդ ճանապարով։ Ցավոք ներկա ընթացքը հուշում է, որ մեր սպասումները իրականության հետ որևէ աղերս չունեն։ Կապանի քաղաքապետի ընտրությունների մեկնարկը առայժմ ունի մեկ ընթացք՝ պետական,
Համայնքային աշխատողներին ստիպել, որ ձայնը տան կապանի գործող ղեկավարի օգտին, իսկ աննազանդներին ու այլախոհներին պարտադրվում է աշխատանքից ազատվելու դիմում գրել։ Արթուրաթայանի նախընտրական շտաբը վերջին օրերին նման բազմաթիվ ահազանգեր է ստանում, որոնք կներկայացնենք քարոզարշավի ժամանակ։ Կապանցի ընտրողներ, հոկտեմբերի 2-ին դուք կարող եք կապանի գործող համայնքի ղեկավարին ազատել աշխատանքից, և դրա համար կան իրական նախադրյալներ։ Մենք ապահովելու ենք օրենքով նախատեսված ընտրություն, իսկ փակ գաղտնի ընտրության ժամանակ որոշողը դուք եք։ Ակնկալում ենք, որ դուք ևս մտահոգ եք կապանի ներկայի սաղետալի վիճակից, և այդ ճանապարհին միասին կատարելու ենք առաջին քայլը։ Կապանի ընտրողներին տեղեկացնենք, որ Արթուրաթայանը քվեաթերթիկում առաջին համարն է։ Առաջի հարցը շատ պարզ է, պարոն Աթայան։ Ինչու պետք է կապանցիները գալիք ընտրություններին ձայնը տան հենց ձեզ, այլ ոչ թե մյուս երկու թեկնածուներին, ձեր կարծիքով։ Նախ առաջինը ես արդեն եղել եմ քաղաքապետ 2008-2012 թվականներին և աշխատել եմ իմ ժողովրդի հետ, իմ կապանցիների հետ, նրանք տեսել են իմ աշխատանքը։ Ու նաև այս վերջին 4 տարիների ընթացքում անընդհատ ինձ պահանջել են, որ նորից հետ վերադառնամ։ Առաջինը հենց որ ժողովրդի միստվար մաս պահանջում է, որ ես նորից հետ վերադառնամ։ Երկրորդը ունեմ բարոյական, ասենք, լիարժեք չխաթարված իրավունք։ Ամեն ինչ արել եմ մեր քաղաքի համար, մեր կապանցիների համար և ճակատս բաց առանց ամաչելու կարող եմ ասել, որ ինչ հնարավոր էր արել եմ։ Եվ երրորդը, որ ես շատ եմ սիրում իմ քաղաքը, իմ կապանցիներին, կարծում եմ ես 3 պատճառը բավական։ Պարոն Աթայան, որոնք են այն առավելությունները, որոնք դուք ունեք, իսկ մյուս երկուսը չունեն այս պաշտոնում լինելու և ղեկավարելու համար։ Արտուր Մարտիրոսյանի մասին միայն լավը կարող եմ ասել, իմ կարծիքով միայն երևի թե աշխատանքի փորձի պակասը կարող է նրան խանգարել, մնացած հարցերում ես ոչ մի խնդիր չունեմ, հայրենասեր, լավ կապանցի, լավ մարդ, իսկ Աշոտ Հայրապետյանի դեպքում իմ կարծիքով ես ունեմ առավելություն, որովհետև եթե համեմատենք իմ աշխատած 4 տարիների և իր աշխատած 4 տարիների, իմ կարծիքով տարբերությունը բավականին շատ է, բավականին մեծ է և ես եղել եմ անկախ քաղաքապետ, ես ոչ մեկի քաղաքապետը չեմ եղել, միայն կապանցիների, ասենք ինչ իր մասին չեմ կարող ասել։ Այսինքն, եթե ձեզ հաջողվի ընտրվել, դուք երկու թեկնածուներին չեք հրավիրի համագործակցելու, հա՞, միայն մեկին կհրավիրեք, ճիշտ եմ հասկանում։
ճիշտ ասած դրա մասին չեմ մտածել։ Իսկ հիմա մտածեք, խնդրում եմ։ Հա, իսկ Արթուր Մարտիրոսյանի հետ միշտ էլ համագործակցել ենք, ասեմ։ Եվ համոզված եմ, որ կհամագործակցենք, իսկ Աշոտ Հարապետյանի հետ չեմ կարող ասել։ Հիմա այս պահին տենց չեմ տեսնում համագործակցության եզր։ Լավ։ Խոսեցինք առավելություններից, ուժեղ կողմերից եւ բնականաբար պետք է խոսենք նաեւ թույլ կողմերից։ Ունե՞ք արդյոք թույլ կողմեր այս պաշտոնում լինելու, ղեկավարելու։ Հա, թույլ կողմեր էլ ունեմ։ Դա, ասենք, ավելի շատ երևի իմ բարիությունն է, որ անցած 4 տարիների ընթացքում, երբ քաղաքապետ էի, զգում էի, որ ինչ որտեղ խանգարում է, որովհետև, ասենք, պիտի մի ինչ որտեղ լինես, ասենք, կտրուկ, մի ինչ որտեղ պիտի լինես, ասենք, նաև կարողանաս ասել ոչ, ասենք, ես ունեմ թույլությունները, բայց կարծում եմ այս անգամ դրանք ինչ որ ձևով արդեն ես կշտկեմ։ 8-12 թվականները դուք ծրագրեր եք սկսել անշուշտ, որ ծրագրերն են, որ չեն շարունակվել ներկա քաղաքապետի օրոք, այսինքն որոնք եք շարունակել, որ գործերն են կիսատ մնացել։ Իմ կարծիքով, ասենք, մշակութային սպորտային, ասենք, միջոցառումները գրեթե կանգնել են։ Ես, ասենք, քաղաքի բարեկարգման, խաղահրապարակների կառուցման, տանիքների կառուցման, ճանապարհների կառուցման, բավական լայնածավալ մենք աշխատանքներ ենք արել, ավարտին հասցրել, դեռ կային շատ անելու։ Իմ այս վերջին 4 տարիների ընթացքում ես բացի երևի թե կապանի դիմացի քաղաքապետարանի այգին ուրիշ տենց որևէ նշանակալից բան չեմ կարող ասել, որ կատարվել է։ Լավ, իսկ ուրիշ խնդիրներ։ Ինչ խնդիրներ։ Քաղաքի խնդիրներ, որոնք ձեր կարծիքով արդիական են եւ անհապաղ լուծման կարիք ունեն։ Ամենաառաջնահերթ խնդիրները քաղաքը ներդրումների համար գրավիչ դարձնելն է։ Պետք է կարողանաս այնպիսի պայմաններ ապահովել, որ ներդրողները համոզվեն, որ իրենց տրած գումարը կամ իրենց կառուցած, ասենք, ինչ-որ շինություն կամ կառույց աշխատելու է եւ բիզնեսի առումով լինելու է շահավետ։ Իմ կարծիքով այս 4 տարիների ընթացքում այդ ուղղությամբ գործ չի արվել։ Ես այդպես եմ տեսնում, որտեղ մենք ժամանակին բավականին ներդրումներ են կարողացել ապահովել մեր հայրենակիցների, ովքեր որ ապրում են արտերկրում։ Իսկ այս վերջին 4 տարիների ընթացքում երևի թե բացի Քաջարանի կոմբինատի եւ Կապանի կոնզամոլնային կոմբինատի ներդրումներից ես ուրիշ բան չգիտեմ։ Ձեր օրոք էր, չէ՞, որ Կապանը եւ Գլենդելը դարձել են քուր քաղաքներ։ Այո։ Ինչ է արել Գլենդելը Կապանի համար։ Ժամանակին բավականին շատ գործ է արել մանկապարտեզների, անապահով ընտանիքների, զոհված եւ վիրավոր ազդամարտիկների ընտանիքների համար, մեր հիվանդանոցի գույք ձեռք բերելու համար բավականին շատ աշխատանքներ է կատարել։ Հիմա դադարեցված է։ Հիմա այս պահին, այո, դադարեցված է։ Եթե դուք ընտրվեք, որոնք են լինելու ձեր առաջի 3 որոշումները, որոնց կարիքը քաղաքը եւ նրա բնակիչները անհապաղ զգում են։ Այս պահին արդեն քաղաքում բավականին շիկացած մտնոլորտ է, անտրական այս թոբը լուրջ ազդում է քաղաքացիների վրա եւ առաջին գործս կլինի ամեն կերպ այդ լարվածությունը թուլացնել եւ բերել, ասենք, մի այնպիսի մթնոլորտի, որ լինի համերաշխություն, այսինքն վերացնել այդ վնասվածքները, որը ցանկացած անդրաշավ փոքր համայնքներում կամ փոքր քաղաքներում ունենում է, այդ հետևանքները վերացնել։ Առաջինը երևի դա կանեմ։ Երկրորդը պետք է անպայման ցանոթանամ ընդհանուր իրավիճակի հետ, ինչ աշխատանքներ են կատարվել, ինչ իրավիճակ է նախադպրոցական ուսումնական հաստատությունները։ Եվ երկրորդ որոշումս կլինի երևի թե այս ուղությամբ
ինչ-որ կոնկրետ քայլեր կձեռնարկեմ եւ նախադպրոցական ուսումնական հաստատությունների եւ երաշտական արվեստի դպրոցների, սպորտի, սպորտային դպրոցների այս առումով, եւ երրորդը երևի թե ասենք կլինի կադրային որոշակի հարցեր, որ ասենք պարտադիր պիտի անպայման լուծեմ։1200 աշխատակիցը շատ չի քաղաքապետարանի համար։ Աստված տա, ընդդրվեմ, այսինքն ոչ մեկին չեմ կարճացնի։ Կապան քաղաքը այսօր ասենք աշխատատեղերի գործազրկության առումով բավական է այնպես բարձր ցուցանիշ ունի, եւ ես ճիշտ չեմ համարում, ինչ որտեղ թեկուս ասենք բյուջեից թողնի 50-60,000 դրամ են։ Այս մեկը ամենք այդ հավաքագրումները կհասցնենք, կարողանանք, բայց ասենք աշխատատեղ չեմ կարճացնելու միանշանակ։ Դուք ձեր հարցազրույցներից մեկում նշել եք, որ ամեն դեպքում ադմինիստրատիվ ռեսուրսը 20% է գրավելու ընդհանուր թվականակից։ Մեծ հաշվով 17,000 քվեարկող ունենք Կապան քաղաքում, եւ եթե հաշվի առնենք, որ 700-ը ԶՊՄԿ-ում են աշխատում եւ 1200 էլ քաղաքապետարանում, նու անգամ 3 գալիս է մի 5,000։ Մնում է 12,000 ընտրող։ Ձեր կարծիքով այդ 12,000 ընտրողներից քանիսը ձեզ ձայն կտան, եւ առհասարակ ով է Արթուր Աթայանի ընտրողը, նկարագրեք այդ մարդը։ Ուրեմն նախ ասեմ այդ հաշվարակների մասին, որ հա, եթե համամիտ չեք։ Իհարկե համամիտ չեմ, սա այն դեպքը չէ, եւ վերջին 3 ընտրությունները Կապան քաղաքում ընթացել են այնպիսի ձևով, որ բոլոր այդ տեսակի հաշվարակները իրենք դարձնում են 0։ Այսինքն ոչ մի նշանակություն չունի, որ նա աշխատում է Քաջարանի կոմբինատում, ոչ մի նշանակություն չունի, որ պետական ծառայող է կամ աշխատում է մարզպետարանում կամ քաղաքապետարանում։ Կապանցիները այն մարդիկն են, որոնք իրենց կողը ունեն եւ իրենք ընտրելու են նրան, ում ցանկանում են։ Ես համոզված եմ, որ այսօր 99% արդեն կողմնորոշված է ում է ընտրելու։ Այնքան կողմնորոշված են, որ մեզ ընդհանրապես չհաջողվեց գետ մեկ մարդու հետ հարցազրույց անել։ Ես համոզված եմ, որ նրանք արդեն կողմնորոշված են, եւ Արթուր Աթայանին ընտրելու է իսկական կապանցի, ով սիրում է իր քաղաքը, ով համաձայն չէ այս իրականության հետ, ով ոչ մեկին չի ասելու, որ ինքը ընտրում է Արթուր Աթայանին, բայց ինքը գնալու է եւ ընտրում։ Մեր հասարակ ժողովուրդը, մտավորականությունը, ուսուցիչները, բժիշկները, ովքեր սիրում են մեր քաղաքը։ Ձեր հակառակորդ չասեմ, մրցակիցները կարծում են, այսինքն ինձ էլ հարցնում են, արդյոք դուք շատ հաճախ եք բակային հանդիպումներ անում եւ այլն, եւ փորձում են ձեր մարտավարությունը հասկանալ, հա։ Ես ինչպես որ հասկացա, այդքան էլ հաճախ չեք բակային հանդիպումներ անում։ Դա գալիս է նրանից, որ դուք եղել եք այս պաշտոնին եւ մարդիկ ձեզ ճանաչում են, դրա կարիքը չունեք, թե դա ինչ որ մարտավարություն է, թե դուք իզուր չեք ուզում մարդկանց ճնշել, որ նրանք կան ձեր կողքը կանգնեն, հետո խնդիրներ ունենան։ Դրանից խոսենք։ Ավելի ճիշտ է, երրորդն է, հա։ Ասեմ, որ Արթուր Մարտիրոսյանը պիտի անպայման անի բակային հանդիպումներ, որովհետեւ ինքը ունի ճանաչելու խնդիր։ Աշոտ Հարապետյանն էլ պիտի անպայման անի, որ բոլորին փորձի ապացուցել, որ ինքը ինչ որ բան է արել, հա։ Ես այդ առումով խնդիր չունեմ, ոչ գովազդի, ոչ ճանաչելու խնդիր չունեմ, եւ ավելի շատ նաեւ ցույց եմ տալիս մեր շտաբերին, որ շատ մարդկանց չկանչել, իզուր մարդկանց փորձության չեն թարգել, որովհետեւ հիմա ինչպես հասկանում եք, մարդավորս է սկսվել, եւ նայում եմ բոլոր շտաբերին, ով մտավ
Artur Martirosyan-ի շտաբը, ով մտավ Արտուրաթյանի շտաբը, եւ այդ մարդկանց վրա ճնշումներ են գործադրվում տարբեր տեղերից, հարազատներից, ասենք աշխատանքի վայրից։ Հիմա որպեսզի ես իմ ընտրողներին եւ իմ կապանցներին հերթական անգամ փորձության չենթարկեմ, ես այս տակտիկան եմ ընտրել, որ համոզված եմ, որ կապանցներին ընտրելու են, եւ պետք չի, որ նրանք գան իմ հանդիպումներին կամ իմ շտաբերը, որպեսզի հետո խնդիրներ չունենան։ Լավ, իսկ չէ՞ որ մարդիկ պետք է համոզված լինեն, որ դուք պահելու եք իրենց ցայները ընտրատարածներում, այդ հարցը ոնց է գնում։ Ուրեմն սեպտեմբերի 22-ին ժամը 6-ին լրանում է ինքնաբացարկի ժամկետը, եւ սեպտեմբերի 23-ին արդեն բոլորը կտեսնեն, որ Արթուր Աթայանը մնացել է եւ ինքնաբացարկ չի կարող լինել։ Ասեմ, որ նաեւ հակառակորդ շտաբը, ասենք շտաբերից տարածում են այդպիսի լուրեր, ոչ մեկը չի ասում Արթուր Աթայանը չի ընտրվելու, ասում են Արթուր Աթայանը հանելու է թեկնածությունը։ Դրանք ժպիտով են վերաբերվում, որովհետև սեպտեմբերի 23-ին ամեն ինչ կընկնի տեղը, եւ սեպտեմբերի 23-ին մենք ժամը 7-ին սկսում ենք մեր քարոզարշավը Կապան Մշակույթի պալատում համերգային ծրագրով եւ մեր բյուրոյի գերագույն մարմնի ներկայացուցիչներով։ Եվ բոլորը տարածքների խնդիր չկա տրամադրման համար։ Ոչ, այդպեսի խնդիր չկա։ Ու բոլորը սեպտեմբերի 23-ին կհամոզվեն, որ Արթուր Աթանը չի հանել։ Ձեր մեծ պաստառը չեմ տեսեք քաղաքում, ինչով է բացատրվում։ Հա, մենք վաղը տեղադրում ենք մեր մեծ պաստառները, որոշել ենք ամսի, ընդհանրապես որոշել ենք ամսի 23-ին տեղադրել մեծ պաստառները, բայց քանի որ արդեն հակառակորդ նախանտրական շտաբերը շտաբը ավելի ճիշտ, մենք շտաբը լուրեր են տարածում, որ իբր թե հանել է, հանելու է, մենք մի քիչ արագացրինք եւ վաղվանից մենք կտեղադրենք մեծ պաստառներ։ Վերջերս գործող քաղաքապետը եւ թեկնածու Արտուր Մարտիրոսյան բանավեճ ունեցան գրադարանում, դուք զերծ մնացիք, ո՞րն էր պատճառը։ Ես չցանկացա այդ հանդիպանը մասնակցել, հիմա չեմ ուզում ասել ինչու, բայց նաեւ ինքս խորհուրդ տվեց Արտուր Մարտիրոսյանին չգնալ։ Ես իրեն բացատրեցի, որ ինչու չէ ճիշտ գնալը։ Ամեն դեպքում իր որոշումն էր, և այսօր ես դարձյալ գտնում եմ, որ ճիշտ եմ արել, որ չեմ մասնակցել։ Հա, բայց ընտրող, այսինքն դուք կարծում եք ընտրողների կողմնորոշվելու խնդիր չկա, բանավեճի կարիք չկա, որպեսզի մարդիկ տեսնեն, թե ով է ավելի ուժեղ, ով թույլ, ում նպատակները ավելի ջինջ են, ով ավելի վճռական է, դրա կարիքը Կապան քաղաքում չկա, դուք կարծում եք։ Ես կարծում եմ, որ չկա։ Ես համոզված եմ, որ դեռ մեկ ամիս առաջ կապանցիները արդեն որոշել են իրենք ում են ընտրելու, և այս բոլոր տեսակի ճնշումները, չգիտեմ, խորամանկությունները, ահաբեկումները ոչինչ չեն փոխելու։ Կապանցիները արդեն որոշել են իրենք ում են ընտրելու, ես էլ չգիտեմ ում են ընտրելու, ասեմ, բայց իրենք արդեն որոշում ունեն, ես իմ կապանցիները լավ գիտեմ։ Մենք այսօր փորձեցինք այգում մոտորապես կես ժամ զրույցի բռնվել, ասեմ ձեզ, խնդիրը նա չէր, որ մարդիկ վախենում էին այս կամ այն թեկնածուի անունը տալ, մարդիկ ուղղակի հոգնել են, մեր լեզվով ասած զահլած չունեին ընդհանրապես այդ թեմաներով խոսալ, դուք կարծում եք մարդիկ կգնան ընտրատարածք։ Հա, համոզված եմ, որ կգնան, ես էլ եմ տեսնում այդ հուսալքությունը, հուսահատությունը, շատ-շատ մարդկանց եմ հանդիպում, որոնք ինձ են ընտրելու, բայց զգում ես, որ չեն հավատում, իրենք չեն հավատում, որ ասենք կարող ես ինչ-որ լավ ելք ունենալ, ասում են մեկա, այս իշխանությունները իրենցը անելու են, մեկա մենք ես ձայն ենք տալու, իրենք ասենք չի անցնելու, դե փորձում եմ բոլորին բացատրել, որ մենք ունենք այդ ուժը և կարողանալու ենք անձան ժողովներում պահել, բայց զգում ես, որ մեկա մարդը չի հավատում, սա ծանր իրավիճակ է, իրոք չի հավատում, հուսահատված է, ոչ մի բանի հույս չունի, գալիս է ընտրելու առանց վաղվա, ասենք, ապագայի հույսի, տենց էլ շատ մարդկա։ Կա ինչ-որ կարևոր բան, որ ես իմ հարցերով չկարողացա բացահայտել, բայց դուք պարտադիր ուզում եք, որ հեռուստադիտողը իմանա դրա մասին։ Ես ուզում եմ, որ գոնե մի անգամ մեր քաղաքում նորմալ մարդավարի թափանցիկ ընտրություն կատարվի, որ կապանցիներին թողնեն իրենք գնան այդ ընտրությունը կատարեն, որ չվախեցնեն, չստիպեն, մարդկանց իրար դեմ չհանեն, չթշնամացնեն, որ մի անգամ ընտրությունը տոնի նման լինի, լինի տոնի նման, այդ տենց լինի, դա չի ամեն մի հատ ընտրություն վերածում
կարծես թե ասենք ճակատամարտ բարեկամ մի եղբար եղբոր այսպես իրավ կուզեմ որ մի անգամ գոնե այդպես ընտրություն լինի մի անգամ ժողովուրդը ռեալ ընտրի եւ իր ընտրածը տեղացնի ու այն ով ընտրել է ինձ չի ամաչել ինձ ընտրելու համար ես դրանով վստահ եմ
Հանկարծ պետականության արժևորման առումով այսօր էլ մենք նույն դիրքերում ենք։ Ճիշտ է, մեր նոր պետականությունը արդեն 25 տարեկան է և մենք իրավունք ունենք խստապահանջ լինել։ Բայց ճիշտ է նաև, որ մեր պետականությունը տակավին 25 տարեկան է և մենք պարտավոր ենք հավելյալ ջանքեր ներդնել։ Մարդկանց արժանապատիվ կյանքի պայմաններ ստեղծելու հասարակության համախմբելու առումով հսկայական գործ ունենք։ Քաղաքական ռոմանտիզմի ժամանակները պետք է թողնենք անցյալում և յուրաքանչյուրս մեր տեղում ու մեր չափով ներդրում ունենանք հայերենի պետականության շինարարական գործում։ Պետության կայունությունը, պաշտպանունակությունը, հանրապնդելը, երկրի հեղինակության աճը մեր բոլորի պարտականությունն է։ Առհասարակ, անկախ պետականությունը ցանկացած ազգի ինքնակազմակերպման բարձրագույն եղանակն է նրա բնականոն առաջընթացի նախապայմանը։ Իբրև աշխարհ բուրժ ժողովուրդ, Հայաստանի Հանրապետությունը կոչված է լինելու համայն հայության հայերենի ուրաշարի պաշտպանը։ Ըստ այդ մեր հայկական անկախ պետականության հզորացումը պետք է դառնա համայն հայության երկխնդիրը։ Մեր պատմական հայրենիքի մի հատվածում վերհառնած հայոց պետականությունը խտացված հայրենիք է, որը զսպանակված ուժականություն ունի հզորանալու և ծավալելու, ինչի առավոտյան է ազատագրված Արցախը։ Մենք պետք է հավատանք մեր ուժերին, հաղթահարենք հեշտապությունները, մերժենք մեզ պարտադրված կեղծարժեքները, մենք կարող ենք և պետք է զարգանանք առանձնացնելու։ Մեր անկախ պետականությունը մեր արժանապատվությունն ու մեր հպարտությունն է։ Մենք այս ստորպությամբ պետք է պահպանենք։ Եթե մենք մեր արժանապատվությունն ու հպարտությունը դեռ չկաննենք, ոչ ոք մեզ չի հարգի, ոչ ոք մեզ հետ հաշվի չի նստի։ Ցավոք, այսօր և Հայաստանում, և Սկուրքում կան մարդիկ, ովքեր դեռ չեն ընդունում այս պարզ ճշմարտությունը։ Եվ սրա հիմնական պատճառը մեր պետության ներսում տիրող անարդարություններն են ու հորի բարքերը։ Մեզանում արմատորված այս երևույթները ավելի վտանգավոր են, քան ցանկացած արտաքին ճշնամի։ Այս վիճակն է, որ պետք է օր առաջ փոխվի և փոխվի արմատապես։ Սա պետք է դառնա համազգային պահանջ, գործողությունների հստակ, վստահություններ շնչող ծրագիր և նվիրված աշխատանք։ Քաղաքացի լինելու, քաղաքացի դաստիարակելու խնդիր ունենք, քանզի ազատ քաղաքացի պետության ներսում ու հենարանը։ Մեր պարագայում առավել ևս այդպես է, ժամանակից աշխարհում մեր կարևորագույն առավելությունը մարդն է, մեր մարդկային ներուժը։ Հայության առջև տարածած մարդահավելներին մենք իզուր ենք դիմագրավել, եթե առաջնորդվենք համահայկական օրակարգերով, լինենք համախմբված, գործենք միասնաբար։ Հայերենիքում թե արտերկրում իշխանության կազմում թե ընդդիմության մեջ, մարդի դաշտում թե քաղաքական կյանքում մեր գործը մշտապես պետք է ուղղված լինի հայոց պետության կայացման ու հզորացմանը։ Մենք չպետք է թուլացնենք մեր զգորությունը, Հայաստանն ու Արցախը ըստ էության դեռ պատերազմի մեջ են, մեր պետականության կայացման ու հզորացմանը զուգահեռ մենք նաև հողահավաքի ու հայահավաքի խնդիր ունենք, մենք պարտավոր ենք կերտել հայոց պատմության փառահեղ օրերը։ Սիրելի կապանցիներ, մնում է հավատալ, մնում է կազմակերպված աշխատանքով արմատախիլ անել մեր պետականության զարգացմանը խոչընդոտող բոլոր հարատավոր երևույթները, մնում է սիրենք միմյանց և նայենք առաջ, նայենք նույն ուղղությամբ։ Վստահ եմ, այդ ճանապարհը մեզ է վերադարձնելու 91 թվականի սեպտեմբերի 21-ի խանդավառությունը։ Այդ ճանապարհը մեզանից հետո եկած անկախության սերնդի տանելու է դեպի ազատ, բարեկեցիկ, հզոր ու միացյալ Հայաստան։ Շնորհակալ։ Ընդամենը 10 օր հետո, հոկտեմբերի 2-ին, դուք գնալու եք ընդդիմությամբ։ Դուք ընտրելու եք ձեր քաղաքի քաղաքապետ։ Թեկնածուները ձեր աչքի առաջ են, ճանաչում եք, 3 թեկնածու կա, և թեկնածուները միայն անձեր չեն, թեկնածուները ներկայացնում են ուսակցություններ։ Մի թեկնածու հանրապետական ուսակցությունից է, մեկը Պարգևատ Հայաստանից, և երրորդը մեր թեկնածուն է, դաշնակցության թեկնածուն Արթուր Աթայանը։
ճանաչում եք իր աշխատանքով, դուք ճանաչում եք իր ընկերներով, և վստահաբար կարող եմ ասել, որ իր քաղաքապետ եղած տարիներին Կապանը միայն շահել է։ Մեզ համար, դաշնակցության համար պատիվ է հայցել, ձերքվել, որովհետև մենք վստահ ենք, դաշնակցությունը այլ մուսակցությունների մասին ես ոչինչ չեմ ասի, դաշնակցությունը այս երկրի տերն է և ձեր մեր ժողովրդի ծառը։ Ընտրելով Արթուր Աթայանին, ես վստահ եմ, որ մենք նրան մղելու ենք ազնիվ ծառայություն, ի բարօրություն Կապանի և մեր երկրի։ Եվ ես բարի ծառայություն եմ մաղթում քեզ, պարոն Արթուր Աթայան, Կապան քաղաքի ապագա քաղաքապետ։ Շնորհակալ եմ։ Ընտրական գործընթացի մեկնարկին հայ-ղափոխական դաշնակցությունը որոշում կայացրեց մասնակցել ընտրական գործընթացին ուսակցական առաջադրմամբ, և այդ որոշմանը եկանք երկարատև քննարկումներից հետո։ Կապանյան իրողությունները այսօր ստիպում են արմատական փոփոխություններ։ Անկախության 25 տարիների ընթացքում, թող տեղային հայրենասիրություն չդիտվի, Հայաստանի անկախության ճանապարհին ամենաթանկ կինը վճարած քաղաքը Կապանն է։ Պատերազմի ողջ արհավիրքը տեսած քաղաքը Կապանն է։ Կապանը շատ թանկ կին է վճարել։ Եվ իրոք պատերազմում հաղթած սերունդը խաղաղությանը պարտված չպետք է հեռանա։ Մենք քաղաքում անելիք և ասելիք ունենք։ Ահա այդ ամենը գումարելով են, որ եկել ենք այս որոշմանը։ Մենք ակնկալում ենք, որ մեր թեկնածուն կկարողանա քաղաքում վիճակ փոխել։ Խոսափողի մոտ եմ հրավիրում Հայ-ղափոխական դաշնակցության թեկնածուն Արթուր Աթայան։ Մեր այս հանդիպումը տեղի ունենում պատմական ժամանակաշրջանում։ Հայ ժողովուրդը նշում է Հայաստանի 3-րդ հանրապետության հիմնադրման 25-րդ տարեդարձը։ Նշանավոր տոնի կապակցությամբ շնորհավորում եմ ձեզ, նաև բոլոր կապանցիներին ու մեր ժողովրդին, մաղթելով հայոց պետականության հավերժական երդ, իսկ հայ մարդուն խաղաղություն, ստեղծագործ աշխատանք, ապահով ու պաշտպանված կյանք։ Մեր անկախության անցած ուղին մեկ անգամ ևս հուշում է, որ հայոց պետականության իրական կրողն ու պատասխանատուն հայ մարդն է, Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Դրա լավագույն ինչ որ առումով բացառիկ դրսևորումներից մեկը ընտրությունները են, ժողովրդի կամքով իշխանությունների ձևավորում։ Ազատ, արդար, անխարդախ ընտրություններն այն ճանապարհը, որի միջոցով հայ մարդը պետք է տեր կանգնի իր սահմանադրությանը, իր պետությանը, իր համայնքին։ Այս առումով նշանավոր են տեղական ինքնակառավարման մարմինների ընտրությունները հոկտեմբերի 2-ին, որին պատրաստվում է ողջ Կապանը։ Լրացավ համայնքի ղեկավարի թեկնածուների ինքնապաշարքի ժամկետը, և հոդը սնդեց ամիսներ շարունակ նենգաբար տարածվող ստահոտ այն խոսակցությունները, որ իբր Արթուր Աթայանը դուրս է գալու ընտրապայքարից և ասպարեզը զիջելու է մրցակիցներին։
Իսկ դա նշանակում է, որ մենք այսօրվանից դուրս ենք եկել նախընտրական մարաթոնի նոր ու վճարական փուլ։ Դերևս հարավարշավի առաջին օրերին հիմք ընդունելով բազմաթիվ փաստեր և իրողություններ, ես հայտարարեցի, որ Կապանում իշխանական մրցակների ուժով անբարոյ ճնշումներ են գործադրվում հատկապես պետական ու համայնքային ծառայողների ու նրանց ընտանիքների անդամների վրա, ստիպելով մարդկանց ակտիվորեն մասնակցել գործող քաղաքապետի նախընտրական միջոցառումներին և օկտեմբերի 2-ին քվեարկել նրա օգտին։ Ցավոք, այս գործելակերպը շարունակում է ահագնանալ ավելի գրեհիկ ու կապանցու համար վիրավորական տեսք ընդունելով։ Եթե այս ճնշումները անապաղ չդադարեցվեն, ապա մենք պետք է արձանագրենք, որ Կապանում օկտեմբերի 2-ին ազատ կամքի արտահայտման սահմանադրական իրավունքը ոտնահարված է ամբողջապես։ Ուստի և կոչ եմ անում իշխանության տեղական և տարածքային մարմիններին, հանրապետական գերատեսչությունների տարածքային մարմինների տեղական կառույցների ղեկավարներին զերծ մնալ Կապանի քաղաքապետի առաջկա ընտրությանը միջամտելուց, մարդկանց վրա ճնշումներ գործադրելուց։ Նախընտրական կառուցարշավի ամբողջ ընթացքում գործող քաղաքապետի և նրան սատարող իշխանական թիմի կողմից ինտենսիվ աշխատանք է կատարվում ընտրողներին ողորմելու, խաբելու ուղղությամբ։ 4 տարի շարունակ պարապության մատնված քաղաքապետարանը պետական հատկացումների օգնությամբ հապճեպորեն նորոգումներ է իրականացնում քաղաքի փողոցներում, բնակելի շենքերի բակերում։ Այդ աշխատանքները վերեստին հաստատում են, որ քաղաքն անցած ընտրաշրջանում մատնված էր կատարյալ անուշադրության և հիմա փորձում են մարդկանց աչքերին ուղղակի դոսք չէ։ Արժանապատվություն ունեցող կապանցները տեսնում են դա և կատարված այդ աշխատանքները անվանում անճարակություն։ Այսօր օկտեմբերի 2-ի ընտրությունների նախապատրաստման ամենավճռական փուլում կրկին հայտարարում են, ընտրական գործընթացը Կապանում պետք է անցնի բացառապես օրենքով սահմանված կարգով, ինչին մենք հետամուտ ենք լինելու։ Մեկ անգամ ևս հայտարարում են, Կապանի քաղաքապետը ոչ մի պարագայում չպետք է լինի դրածողը։ Կապանի քաղաքապետին պետք է ընտրեն կապանցիները իրենց կամքի ազատ արտահայտման։ Ավելորդ չեմ համարում նորից ասել, գալիս եմ աշխատելու, գալիս եմ Կապանի ծառայելու վճռականության և իմ գիտելիքները, փորձը, մարդկանց ծառայելու մտադրության։ Գալիս եմ ամեն մի կապանցու մեջ արտնասնելու պատասխանատվության զգացում, տիրոջ զգացում, հայրենի քաղաքի նկատմամբ։ Օկտեմբերի 2-ին մենք անպայման հաղթելու ենք, քանզի ձեզ նման նվիրյալների ու հայրենասերների բանակի հետ է։ Կեցցե Հայաստանի Հանրապետության անկախությունը, կեցցե Հայաստանի Հանրապետության սահմանադրությունը, կեցցե կապանցի ընտրողը, ով չի վախենում որևէ ճնշումից, ում չեն կարող կաշկանդել ու ահաբեկել, ով օկտեմբերի 2-ին գիտակցված ընտրությամբ կկատարի իր ընտրությունը, տեր կանգնելով իր քաղաքին Կապանին։ Շնորհակալություն։ Ինչպես արդեն ասացի, անկախության ճանապարհին, դեռևս 90-ականներին, երբ Կապանը, որ ոչ թե սահմանամերձ գոտի է, այլ մարդի դաշտ, կապանցին բավականին թանկին է վճարում։ Իր հավատամքին հավատարիմ, կապանցին զենք բռնեց նաև ապրիլյան դեպքերի ժամանակ։ Եվ հիմա խնդրում եմ 1 րոպե լռությամբ հարգել հիշատակ։ Շնորհակալություն։ Քա
Քարոզարշավի հենց սկզբից պարզ դարձավ, որ ազատ ընտրության պարագայում կապանի գործող ղեկավարը վերընտրվելու որևէ շանս չունի։ Առավել լավատեղյակները պնդում են, որ 2012 թվականին անգամ միակ թեկնածու լինելով նրան չի հաջողվել հավաքել անհրաժեշտ 50% գումարած մեկ ձայնը։ Այդ մասին անգամ հրապարակումներ եղան, որոնք չհերկվեցին։ Կարծում էինք, որ բացի պետական, համայնքային և կառավարելի մասնավոր ընկերությունների ղեկավարների աշխատողներին պարտադրանքը, թե ում քվյարկեն, այլ բանի ընդունակ չեն լինի։ Իսկ դրա արդյունքը տեսել ենք 2013 թվականի նախագահական ընտրությունների ժամանակ, երբ համայնքի ղեկավար Աշոտ Հայրապետյանը կապանում նույն ուժերի միջոցով ղեկավարում էր Սերժ Սարգսյանի նախընտրական շտաբը, և մարզկենտրոնում հանրապետության նախագահը 2000 ձայնի տարբերությամբ պարտվեց Ռաֆի Հովանեսյանին։ Եվ եթե ասվածին ավելացնենք, որ նախագահի ընտրությանը նաև զորքն է քվյարկում, իսկ տեղական ընտրությանը ոչ, պատկերը պարզ կդառնա։ Հո Աշոտ Հայրապետյանը նույն ուժերի միջոցով իր համար ավելի շատ ձայն չի բերելու, քան կարողացել են դա անել Սերժ Սարգսյանի համար։ Հատկապես հիմա, երբ ահագնանում են մարզպետի պաշտոնից ազատելու մասին լուրերը, և բնական է, որ առանձին պաշտոնյաներ գերադասում են շատ չմխրճվել ընտրական ներկա գործընթացում, ապագա մարզպետի հետ խնդիրներ չունենալու համար։ Ինչևէ, համայնքի գործող ղեկավարն ու իր թիմը չգտան հարցի լուծման այլ ձև, քան սև քարոշչությունը։ Օրեր շարունակ մայրաքաղաքային կայքերում պատվիրված հոդվածներ են նետվում հրապարակ, նպատակ ունենալով մրցակցին այս դեպքում Արթուր Աթայանին վերագրել իրականության հետ կապ չունեցող երևույթներ և դրանով իսկ փորձ անել հեղինակազրկել։ Իրականում կապանցին արդեն գիտի, թե ով ինչ է անում և ինչու, ու որպեսի մեր լռությունը չդիտվի համաձայնության կամ թուլության նշան, այսօր ստիպված ենք պատասխանել։ Եվ այսպես 2012 թվականի տեղական ընտրությունների ժամանակ մարզային իշխանությունը Սյունիքի մարզպետի գլխավորությամբ իր շուրջը հավաքեց բոլոր կառույցների ղեկավարներին և կապանի համար առաջադրեց սեփական թեկնածու Աշոտ Հայրապետյանին։ Այդ ժամանակ մարզպետը խոստացավ. Հաստելու ենք բոլոր թաղամասերը, այն թաղամասերը, որոնք որ բարեկարգման կարիք են զգում, համոզված եմ, որ մենք կպլանավորենք, կծրագրավորենք և այդ թաղամասերը անպայման կբարեկարգվեն։ Ես վստահ եմ, որ իսկ նորից եմ կրկնում, մեկ տարի հետո մենք ունենալու ենք մեկ այլ կապան, բոլորիս ցանկությամբ, բոլորիս միասնության շնորհիվ, և եթե իսկապես ուզում ենք մեկ կապանը տեսնենք, ես ուրեմն խնդրում և պահանջում եմ մեր սիրելի հասարակությունից և մեր ժողովրդից, որ իրանք էլ օգնեն մեզ, կանգնեն մեր կողքին, և այս ընտրությունները շատ կարևոր է լինելու, և այս ընտրությունների թեկնածուների հետ կապված, ասեմ, որ Աշոտ Հայրապետյանի թեկնածությունը մեզ համար կարևոր է։ Անցել է 4 տարի, և կարող ենք արձանագրել, որ տրված խոստումը չկատարվեց, իսկ ընտրությունից առաջ կատարվող աշխատանքները պարզապես փրփուրներից կախվելու թոզ փչոցի է, ոչ ավելի։ Կյանքը ցույց տվեց, որ տեղի է ունեցել հրապարակային խաբեություն, ինչևէ, դա չխանգարեց մարզպետին և բոլոր նրանց, ովքեր նախընտրական շրջանում խոստացան եվրոպական բարեկարգ կապան անվճար մանկապարտեզ, առանց խոստումները կատարելու գալ և դարձյալ նույն թեկնածուին փորձել պարտադրել կապանին։ Միակ բանը, որ փոխվել է, դա վախն է, որ մրցակցային ընտրությամբ իրենց թեկնածուն չի հաղթելու, և ահա թե ինչպես են հիմա փորձում ստանալ կապանցու քվեն։ Իսկապես այս պարագայում ընտրության կարիքը չկա, ոչ էլ առիթը կա, այս բոլորը իսկապես պետք է ինքներս մեզ տրամադրենք, ամսի երկուսին համար ենք, որ ունենք մեկ թեկնածու Հայրապետյան Աշոտ։ Իսկ ինչու է մարզպետը ուզում, որ կապանը ղեկավարի իր դրածով, շատ պարզ պատճառով, որպիսի հանկարծ սեփական նախաձեռնություններ չցուցաբերի։ Իսկ Արթուր Աթայանի դեպքում դա հնարավոր չէ, ու դա երևում է հենց սկզբունքային հարցերում, ինչպես օրինակ կապանի հիվանդանոցի հիմնանորոգման խնդիրն էր։ Կապանի հիվանդանոցը պետք է մյուս մարզկենտրոնների բժշկական կենտրոնների պես հիմնանորոգվեր համաշխարհային բանկի տված վարկի հաշվին։ Սյունիքի դեպքում կապանի փոխարեն նորոգվեց Գորիսի հիվանդանոցը, այնտեղ անգամ սրտաբանական կենտրոն կառուցվեց։ Եվ երբ Արթուր Աթայանը նախաձեռնեց հիվանդասենյակները հիմնանորոգելու ծրագիրը, մարզային իշխանությունը ստիպված էր լրացուցիչ միջոցներ գտնել կապանի հիվանդանոցը նորոգելու համար։ Ստացվեց, որ թեև հրապարակային բանավեճ ու սուր անկյուններ չեղան, բայց հարցը լուծում ստացավ։ Բնական է, նման համայնքի ղեկավար չէ, որ մարզպետը կցանկանար տեսնել կապանում, այլ մարդու, որը Սյունիքի մայրաքաղաքի ղեկավարի պաշտոնը հավասարեցրել է մարզպետարանի աշխատակցի կարգավիճակի։ Դառնանք Աշոտ Հայրապետյանին. 2012 թվականին նախընտրական Քարոզարշավի համար նկարահանվելիս, երբ նա քայլում էր Հարիձոր թաղամասի աղբարկ Ղիմոտով, խոսում էր աղբահանության ու բարեկարգման խնդիրներից։ Բան չի փոխվել,
Փոխվել են պարզապես աղբահանության մեքենաները։ Համայնքային սեփականություն հանդիսացող աղբատար մեքենաները մնացել են կանգնած, որ աստղաբաշխական գներով վարձակալվեն համայնքի գործող ղեկավարի հյուրայինների թառամած մեքենաները։ Նույն Հալիձոր թաղամասի Կյորես մականունը կրող անձի մեքենաները։ Հասկանալի է չէ, թե հիմա ինչու են ադրնե դուր ընկած ձայն մուրում։ Իհարկե, որ պահպանի համայնքի բյուջեից գոյացող իր եկամուտները։ Ի դեպ, այդ մեքենաները հիմա առավելագույնը ունեն վարձակալության 1 տարվա գինը, բայց հովարձակալության փոխարեն աղբատար չեն գնելու։ Մարդիկ կայուն եկամուտի խնդիր են լուծում։ Բնական է, կոմունալ ծառայությունն էլ չէր կարող եկավարել ոչ այլ ոք, քան Աշոտ Հայրապետյանի բաժանաղը, այլ կերպ ասած քենակալը։ Զարմանալու առիթ չկա, դրանից առաջ էլ կոմունալը ղեկավարում էր քերու տղան, այնպես ինչպես Ձորքի մանկապարտեզը պետք է ղեկավարեր եղբոր կնոջ քույրը։ Ընդհանրապես սեփական բարեկեցությունը գնահատող համայնքի ղեկավարը երբեք չի անտեսել իր սեփական շահը։ Օրինակ, ինչ եք կարծում, երբ ամերիկյան USAID կազմակերպությունը 20 միլիոն դրամ էր տվել Կապանի մարմնամարզության դպրոցի նորոգման համար, ինչպես ծախսվեց այդ գումարը։ Գաղտնիք չկա, Աշոտ Հայրապետյանի սեփական եվրոպատուհանների ու դռների պատրաստման արտադրամասը փոխեց դռներն ու պատուհանները, եւ միայն դա։ Մենք երևի սխալ էինք հասկացել, թե ինչ է նշանակում եվրոպական կապան։ Իրականում դա ոչ թե խոստացված բարեկարգ փողոցներն էին, այլ եվրոդրների ու պատուհանների սեփական արտադրամասը աշխատեցնելը։ Իհարկե, նաև եվրոպական արտադրության սեփական մեքենան քաղաքապետարանին վարձակալության տալը, ինչպես ինքն է ասում, սիմվոլիկ գնով։ Մեկը հարցներ, ինչքան է ձեր պատկերացրած սիմվոլիկ գումարի չափը։ Քիչ մնաց, ձեզնից հետո կասենք, կներկայացնենք, թե ինչու են աշխատողները կիսատ-պռատ աշխատավարձ ստանում, որքան է քաղաքապետարանի ընթացիկ պարտքը, ինչու, ինչքան տեխնիկա վարձակալված և ումն են դրանք։ Մի խոսքով, երբ Աշոտ Հայրապետյանը չընտրվելուց հետո կարգվեց համայնքի ղեկավար և չարությամբ ու ատելությամբ սկսեց համայնք ղեկավարել, առաջին իսկ ասուլիսում փորձեց սևացնել Արթուր Աթայանին։ Ժամանակը ցույց տվեց, որ չի հաջողվել։ Արթուր Աթայանը վայելում է թե մեծերի, թե փոքրերի հարգանքը, իսկ ձեր դեպքում հոդս ցնդեց նաև կիրթ մտավորական որակավորումները, որը դարձյալ ականջ ցավացնելու չափ լսում էինք 2012 թվականի ընտրության ժամանակ։ Ասվածի վկայությունը հայրենական պատերազմի վետերանի խոսքն է, որ տեսագրել ենք այս տարվա մայիսի 9-ին։ Ես չեմ տեսնում, որ ստեղ ինչ-որ հիմիկվա ղեկավարությունը որևէ նշանակություն տալիս են։ Հատկապես նիկվա քաղաքապետը նիհատի ստախոսը, ինչ-որ ասմասըտ։ Նույնիսկ վետերաները խորհուրդը, նաք պարտավոր են, ֆինանսավոր են, շատ տեղ վետերաների խորհուրդները թերթեր են հրատարակում, իրանց կարծիքներ են հայտնում, բայց դրա համար պետք է ֆինանսներ լինի, դա պետք է քաղաքապետարանն անի։ Քաղաքապետը, եթե հիմա հարցնես, որ քանի վետերան կա պատրաստ մասնակից, կարող չի մանա, փողոց դուրս չի գալի, փողոցերը տեսնեք, որ քանդ եղավ, այն ավտոցանապարհները Քազանի կամբինատի հաշվին ռեմոնտ արեցին, բայց մաթերը խաղում վիճակում է։ Ինքը քաղաքապետը հնարավոր անցին ցուրտ զմրանի ստարի, հնարավոր շատ ցուրտ էր։ Ընտանիքով 5 օգո գնաց են Դուբայ հանգստանալ, ամբողջովին։ Իսկ քաղաքի անպելությունը։ Ես շատ դժգոհ եմ քաղաքապետարան աշխատանքի։ Քաղաքապետարանը միջոցները շռայլ դմա։ Հարգելի կապանցիներ, այսօր մարզային տեղական իշխանավորները, տարբեր դրամաչափի պետերն ու տնորենները ձեզ ստիպում են ընտրել Աշոտ Հայրապետյանին։ Այդ ճանապարհին անգամ չեն թաքցնում, որ ձեզ չեն վստահում, և ստիպում են քվեաթերթիկը լուսանկարել իրենց ցույց տալու համար։ Նախապես տեղեկացնում ենք, որ ընտրական տեղամասում Արթուր Աթայանի և Արթուր Մարտիրոսյանի վստահված անձիկ և հանձնաժողովի անդամները թույլ չեն տալու դա անել։ Կարգազանցները ստիպված են լինելու կանգնել պատասխանատվության առաջ, դա օրենսդրությամբ նախատեսում է նաև ազատազրկում։ Մի խոսքով, այլ կերպ քվեարկություն չի լինելու, քան օրենքով նախատեսված կարգը, այնպես որ դուք եք լինելու որոշում կայացնողը, ու այս անտանելի վիճակը և սխալները շտկելու համար առաջարկում ենք հոկտեմբերի 2-ին Աշոտ Հայրապետյանին ազատել աշխատանքից և ձեր ձայնը տալ Արթուր Աթայանի օգտին։ Նա ունի բավարար փորձ հետընտրական իրավիճակը լիցքաթափելու և կապանի խնդիրները լուծելու համար։ Մենք ապավինել ենք միայն ձեր անկոտրում կամքին, համոզված ենք, որ այսպես այլևս հնարավոր չէ։ Եկեք Արթուր Աթայանի հետ շրջենք կապանի պատմության ամոթալի էջը և կանխենք կապանի անկումը, արտագաղթը, սոցիալական անարդարությունները։ Հիշեցնենք, Արթուր Աթայանը քվեաթերթիկում առաջին համարն է, եկել է սխալները շտկելու և իրենց տեր կարծողներին ծառա դարձնելու ժամանակը։